Կարմիր ներկի ստեղծման լավագույն աղբյուր էր նաև հատուկ այնպիսի մշակովի բույսեր, ինչպիսին տորոնն էր։ Տորոնի ներկը իր հատկանիշներով, իր դիվածքունությամբ, իր երանգներով առանձնանում է աշխարհի մյուս երկրների ներկանյութերից, վառ գույների, երանգների արտացոլման եւ դեղին ոսկե դեղինը ստացել են դեղին ծաղկի մշակումից։ Այնպես որ Հայաստանը արկա էր գրեթե բոլոր այն բույսերով, որոնցով ստացել են հետարքիր այդ երեք գույները, որոնք են մտել են մեր կենսաձևի մեջ որպես տարածված ու սիրված գույներ, նրանց մեջ մարմնավորելով իհարկե շատ ու շատ ծեսապաշտամունքային կողմեր։ Գորգի մյուս յուրահատկությունն այն է գույների ճիշտ համադրումն է հայ մասնագետների կողմից։ Ճիշտ համադրելով ստացել են գունային գեղեցիկ երանգ, որը բնորոշ է միայն հայկականին։ Եվ պատահական չէ, որ արտաքին շուկայում հայկական գորգը եղել է վաճառահանման գների սահման, համեմատվել է հայկական գորգի հետ, եղել է չափանիշ գնահատման։ Աշխարհի բոլոր գորգատեսակների մեջ ամենապատվելին ու հարգարժանը, հարգին, հեղինակություն բերողը, արժեք ներկայացնողը եղել է հայկական գորգ։ Եվ պատահական չէ, որ միջնադարում, ինչպես արաբական խալիֆները, այնպես էլ Վոլգյան եւ Կամայի բուլղարների արքաները իրենց վրանները ծածկել են հայկական գորգերով։ Ունենք տեղեկություն, թե ինչպես արաբական խալիֆի վրանում փրված է եղել 60-60-ի վրա կանգուն կամ 31 մետրի վրա այդպիսի մի հսկայածավալ գորգ, որը գործվել է 10 տարում։ Ունենք չափազանց ուշագրավ վկայություններ եվրոպացի ճանապարհորդների կողմից, առանձնապես իտալացի վաճառական եւ ճանապարհորդ Մարկո Պոլոյի վկայության, որը 13-րդ դարի վերջերին 1275-80 թվականներին երբ այցելել էր Չինաստան, ճանապարհը Հայաստանով է ընթացել եւ նա եղել է փոքր հայկի Կեսարիա, Սեբաստիա քաղաքներում եւ տեսել է հայկական այդ գորգերը հիացել դանով եւ մեզ թողել է հետեւյալ վկայագիրը, որ հայկական գորգերը առանձնանում են համաշխարհային գորգերի մեջ եւ ամբողջ երկրում մեկ ծայրի ծայր չեք կարող տեսնել նմանը, ինչպիսին որ հայկական գորգերն են։ Ընդունենք, որ հայկական գորգը նաև հեղինակություն բերող է ամենալավագույն նվեր տալու առարկան է։ Այսօր եւ վաղ անցյալում այդպիսին եղել։ Գորգերի միջոցով լուծվել են քաղաքական խնդիրներ, քաղաքական հարցեր, հաշտեցման, բարեկամ երկրներ ձեռք բերելու եւ այդ նվիրատվության եղանակով փաստորեն Հայաստանը կարողացել է դիմակայել եւ այդ դիմակայման գրավականներից մեկն են այդպիսի նվիրատվություններն են, որոնցով երկիրը պահվել է հանգիստ կյանքով։ Այդպես է վարվել օրինակ հայոց նախարարական ընտանիքները արաբական տիրապետության ժամանակաշրջանում։ Այդպես է եղել նաեւ հետագա մուսուլմանական տիրապետությունների ժամանակաշրջանում, որոնց խալիֆները, արքաները շատ են գայթակղվել հայկական գորգերով։ Գորգը որպես մշակութային ֆենոմեն արտադրվել է խոշոր ընտանիքների, ունևոր ընտանիքների կողմից։ Դա սերիական կարելի ասել արտադրանք էր, որ իրականացվել է հայոց մեջ։ Օրինակ 1902 թվականին մենք ունենք վկայություն, որ Կեսարիայում տարեկան արտադրվում էր 10,000 հայկական գորգ։ Ունենք վկայություն, որ Սեբաստիայում եւ Կեսարիայում աշխատում էին տարեկան 12,000 աշխատող ձեռքեր։ Սա հայերի մենաշնորհ էր, սա հայոց արտադրությունն էր։ Այս բոլորից հետևում է ասել, որ անմտություն է գորգը իբրև երևույթ դիտարկել մուսուլմանական երկրներին բնորոշ մշակութային արժեք։
ունենք ստույգ տեղեկություններ, որ 1917-ից 20 թվականներին, երբ հայ ժողովուրդը ակամայից հայտնվել էր ամենածանրագույն սոցիալ-տնտեսական ու քաղաքական պայմանների մեջ, անապազորյան գոյության համար նա հարկադրված էր ամենաէժան, նույնիսկ ծիծաղելու աստիճանի էժան գներով վաճառել հայտնի իրենց գորգերը։ Եվ ունենք վկայություններ, թե ինչպես Իջևանի միայն շրջանում 5000 գորգ է այդպես վաճառվել հարևան ժողովուրդների գնորդներին, ադրբեջանցիներին, նույնքան մոտ 3-ից 4000 Սյունիքից է վաճառվել դարձյալ Ադրբեջանին։ Եվ ստեղծվել է այն տպավորությունը, որ Հայաստանից գնված այդ գորգերը բոլորը ադրբեջանական են։ Եվ պատահական չէ, որ նրանց ուսումնասիրողները օրից հետո լεπτյաբար հայտարարում են, որ Անդրկովկասի գորգերի 90%-ը ադրբեջանական ծագում են եւ Ադրբեջանում է արտադրվել։ Իրականում այդպես չէ։ Իրականն այն է, որ նրանք գնվել են մեծ մասամբ գնվել են Հայաստանից։ Այսօր այդ միտումը կա։ Ես վերջին մի քանի տարիների ընթացքում շփվել եմ եւ տեսել, թե ինչպես Իջևանում արտադրվում են եւ թանկ համեմատաբար արդեն թանկ գներով վաճառում են, որովհետեւ գիտենալով, որ դրանք Եվրոպայում, Ամերիկայում եւ աշխարհի այլ կողմերում մեծ արժեք ունեն։